Ֆրանսիան որպես նախկին պատգամավորող ՀՀ Գյումրիից, հա, հիմա Շիրակի մարզում տեղի ունեցող քաղաքական գործընթացները ինչպես դուք կգնահատեք, այնտեղ նոր մարզ պետք է, այն մարզ պետք է, առհասարակ այդ ամենը ինչպես դուք կգնահատեք։ Հայաստանի հանրապետության տարածքում նույն սցենարով է, որտեղ ռեժիսորները նույն մարդիկ։ Եթե իշխանում է Շիրակի մարզը, ապա հանրապետությունը, թե մենք տեղական ինքնակառավարման հարցյալ ընդունել ենք որպես պետություն, ապա ցանկացած իշխանություն կարգավորել է դա հարկեր և ոչ թե գրվել տեղական ինքնակառավարման ընդդված մարդկանց վրա, փորձելով իրենց ուզեցած ձևով մարդել տեղական ինքնակառավարման մարդկանց վրա։ Մարդկանցները ենթադրված միասին մարդկանց մարդիկ աշխատեն, հետո նոր մի գնահատական։ Գիտեք, անձերի հետ կապված ես որևիցե ուզեց մարդիկ չունեն, բայց եթե նշանակված են ինչ-որ պաշտոններ, ուրեմն պետք է որոշ ժամանակ անցնի, աշխատեն, որ և ժողովուրդ է, և մենք ևս գնահատական։ Եվ մյուս կողմից էլ միասին, որ ամենայնտեղս ընտրությունների հետ կապված վերջի գիտեք, շատ վատ է, որ մեր երկրում, որը հատկապես ղեկավարները հորդորում են ժողովրդավարություն, նման տիպի ընտրություններ են անցկացնում և հետընտրական նրանք պրոցեսները տեղի ունենում։ Դա կարծում եմ, որ նաև շատ վատ կանդադառնա մեր երկրի հեղինակության վրա, որը գրեթե արդեն մենք միջազգային պայծառներում միջեցրել ենք զերո մակարդակի, և դա նաև իր հետևանքները ունենա, ցավում եմ, որ այդ հետևանքների կարողը լինելու է ժողովուրդային հասարակ մարդիկ, որոնք արդեն երկու տարում այդ բոլոր հետևանքները կրում են, և ցավոք սրտի բացի նաև կարծես թե չեն կարողանում թմբիրից արթնանալ և իրենց ցայլը բարձրացնել։ Հովհան Ավետիսյան, դուք ինչպես կգնահատեք 8-րդ գումարման խորհրդարանի աշխատանքները, որպես նախկին պատգամավոր, արդյոք խորհրդարանը գործում է երկրում ստեղծված իրավիճակին համահունչ։ Ուրեմն խորհրդարանը երկու մասի կարելի է պատկերացնել։ Մի մասը ընդդիմության ներկայացուցիչները, որոնք փորձում են գործել երկրի առջև ծառացած խնդիրների համահունչ, իսկ իշխանությունը ինքը իր որակարգումը և ինքը չի ուզում ժողովրդի որակարգի, չի ուզում իր կերագրամանից հեռու մնալ, և նրանք փորձում են իրենց որակարգով առաջ գնալ, տեսելով երկրի և ժողովրդի առջև ծառացած բոլոր կարևոր հնարավորությունները։ Բավական մեծ ամբողջ ենք, հայտնի է, որ Շիրակի մարզում էր բավականին շատ կերպով ադրբեջանը, ինչպես էր ընդունվել հարազատների կողմից Շիրակի մարզի ծնողների կողմից գերիների այդ հայտարարությունը։ Ես ուզում եմ ասել, որ նման մարդկանց մեկնաբանը շատ բայց մյուս կողմից էլ ասել, որ նոր մարդ չի ընդունվել, բայց ցավում եմ, որ այդ գերիների հարազատը հիմա նոր հասկացավ, որ իրենց երեխաների հաշվի իշխանությունը փորձում են մանիպուլյացիաներ անել։ Առհասարակ գերիների և անհետ կորածների խնդիրների հետ կապված, պարոն Ավետիսյան, իշխանությունները դուք տեսնում եք, որ աշխատեն, թեկուզ նրանք ասում են, որ գերիների հարցով այդ աշխատանքների մասին մենք չենք բարձրաձայնում, այսպես ասած թաքնված աշխատանք կա նրանց հայրենիք վերադարձնելու համար։ Ես որևիցե լուրջ աշխատանք այդ հարցում նրանց մենք չեմ տեսել, իսկ որտեղ լուրջ աշխատանք կա, դա անում են իրենք ռուսների ուսուցով, այսինքն ռուսներն են անում, իրենք վերադրում են իրենց։ Այսինքն մեր իշխանությունները, մեր ղեկավար հայրերը, մեր այն կառույցները, որոնք պարտավոր են նրանց զբաղվել, ես համակարգված լուրջ աշխատանք մինչև օրս չեմ տեսել, դա ոչ միայն իմ կարծիքն է, դա նաև գերիների հարազատների կարծիքն է։ Ստեղված իրավիճակի ելքա, որպես ինչպես եք տեսնում, ճանապարհային քարտեզը որն է լինելու, որտեղ դիմընտրությունները ցույց տվեցին, որ չի հաջողում, հա, որտեղ էլ ընդդիմությունը հաղթում է ըստ էության, կալանավորում են հետապնդումների ենթարկում։ Ես կարծում եմ, որ
իրենք իրենց քայլերով արագացնում են այդ երկրը, իսկ երկրի մասին այսօր արդեն խոսվեց մեր համագումարում, մեր համագումարի կողմնաձևությունը, այդ մասին խոսում դարձնում են մենք բոլորս, և այն ուժերը, որոնք ցանկանում են երկիրը որ ավելի շուտ անել այս իրավիճակից, պետք է համախմբվեն, միավորվեն նմանատիպ բանաձևի կամ այս բանաձևի շուրջ և կարողանան արագ լուծումներ. Պարոն Ավետիսյան խոսվում է Թուրքիայի հետ հարաբերություններ հաստատելու մասին, Ադրբեջանի հետ երկաթուղի կառուցելու մասին, առհասարակ այս ամենին դուք ինչպես եք վերաբերվում և առհասարակ երկու երկրների հետ իրատեսական եք համարում, որ հնարավոր է այսպես ասած հարևանություն անել կամ հարաբերություններ հաստատել։ Հարցերին նորմալ եմ վերաբերվում, բայց այդ հարցերի լուծումը պետք է լինի ոչ իհաշի մեր երկրի ինքնիշխանության օրստի, պետք է լինի ոչ իհաշիվ մեր տարածքների կորստի, պետք է լինի ոչ իհաշիվ մեր ամենքի կորստի։ Բայց նաև համեմատական են այո, այն ժամանակ այդ հայտուստական արձանագրություններ կային, այն ժամանակ կար ֆուտբոլային դիվանագիտության, որի մասնակիցը նաև ես եմ եղել, այդ ամենը չկար, բայց դա չէր արձվում մեր անկախության կորստի, ինքնիշխանության կորստի, տարածքների կորստի կամ գնալ այս կամ այն ձևով գլխիկոր հանդիպումներով։ Չի կարող նման համատարան հասկանալ, որ դա երկու երկու տարիների իրենց պատարածը, իրենց պահվածքը և հաստերը արձանագրում են հատակում։ Իսկ ներկա ժամանակահատվածում արդյոք բացարձակ անխուսափելի է հայկական երկխոսության գործընթացը։ Գիտեք, այդ երկխոսությունը կարող է տեղի ունենալ, բայց այն պայմաններում, երբ որ Թուրքիայի ղեկավարությունը ձգտի առանց որետորը ռուսական հայտարարությունների կամ Ադրբեջանի ղեկավարության առանց մատնակցելու, հավասարը հավասարի է, բայց քանի դրանք պետք է փորձեն նման ձևով, որ ինքը հաղթացեն այդ հոգեբանությամբ մեզ հետ խոսել, ուրեմն այդ երկխոսությունը կարծում եմ, որ այսօր անիմաստ է, երկխոսել պետք է հավասարը հավասարի հետ։ Չէ, խոսելու այլ ընտրանք է պետության ինքնիշխանությունը արտահայտելու համապատասխան մակարդակի վրա ներն է, որ այս իշխանությունները ի վիճակի չեն, պետք է լինի նոր իշխանություն, պետք է լինի նոր իրողություններ, որպեսզի կարողանան հավասարը հավասարել երկուսը։ Պարտված իշխանության հետ չի խոսում։